Բարձր, ձեր հետ է Հայկն ու Կարենը եւ այսօր խաղում ենք մենք կապատել օնլայն իմ սերվերում։ Բարձր։ Եվ այսօր կսարքենք իմ կարտամ միացիլուն տուն։ Կարենը ցիգան գնաց չգնաց։ Իմ կարտան ամենօրեն կարտաս փոխել եմ, սարքել եմ։ Կարտաս սարքել եմ սենց կարտա։ Ժամանակ կարողացի ինձ ժամանակավորապես։ Կարը մի հատ արիս, թե մի հատ բան ա եղել, չեմ կարմանում, լարի։ Արի, շուտվան շենք խաղացել լիքը բաներ կանելու, ստեղ այդ բաները էլի դիր ծառեր նրային այգու նման ու այս ծառն է կդզես, ջարդվել ա, չգիտեմ ով եք է ջարդել ա ստեղ մի տեղ, թե ծառը դզել են, չէ, ծառը դզել են ուրիշ է։ Ռանքեր։ Հա դրանք արա, սրանք պարտադիր չի։ Սրանք ջարդում։ Սրանք ջարդում, անա խաղում ենք մենք ես սոր, չիտով։ Անա դու։ Հա դու առանք չիտով։ Սրանք ես դու առա, ես հետ եմ գտրակ ընդեի բաները անեմ, ոտ ունը կարանանք արդում սարքենք։ Ինչն ու սարքենք։ Ես անջատեմ մեզ մի բանը, որտեղ կախում ա ուժեղ է ժամանակ։ Ու այդի ծառերը էլ մի դրան դու արա, արա ծառերը ես անեմ։ Ծառերը արա, թամ ես ընդեց ասեմ քանի հատ։ Հա, մեկ էլ պասի ասեմ արի ոնց արա։ Արա, թվարա, թվարա, չանաս։ Չէ կան արի ով գահան է գոտև անի մաստա իրան զալը։ Աշնոր կա ինչ ասես։ Հանաս խան ես անում, խան։ Հայդ ինչ ես ամստեպյատ պտի գիտես ոնց անես տեղը։ Ես մասի նման պտի անս է մի այգունը, է մի այգին պտի սրան նման ես, մի հատ սրանց ես դնում ու անում։ Դե տիարայի ես հետան տան մասը անեմ։ Ես մի քանի օր առաջվում է Եֆելյան աշտարակը սարքեին եմ չեղա, դրա մեզ օգտագործեցի 1000 չգիտեմ դոլար թե ռուբլի, բայց ինչա սարքի, բայց չկարացի, առել եմ 1200 հատ բլոկ, ջուրն ու կրակը, փետերը, քարերը, սրանք, սրանք, սրանք ու սրանք, ու սրայտեր, բան, ես ունեմ արդեն, ես ունեմ 5 բրիլյանտ, հավաքածս 5 բրիլյանտը, փողերը ունեմ 53 փողը, դա այսօր եմ հավաքել։ Մենք էլ չենք խաղում արդեն։ Ժողովրդ եկա։ Ես բազա կտամ միջև, ինքը գա։ Եվ մենք վերադարձանք, Կարենն էլ եկավ, կներեք։ Արի, ստեղ ունենք սարքում։ Ես քարերով։ Հա, մտնում ենք սարքում, մենք էլ ունենք չվաղ սարք։ Այա կներեք, իմ մոտ լագում ա, չտսխի, կներեք, ստերությում, այդ ու չտեմ կոպը, տենց ա, անում կաղում է կերան իրան միանանի, ինչ է վրա ես երկարան։ Կարեն դե արի, ես տրպում եմ սարքում։ Սա կլինի մեր առաջի սերիան, սրանով կսկսենք մեր նոր վիդյոները, էսի էս վիդյոն դու կարող եք նայել յութուբով, միատ էլի ասա, հետո մենք վերջում էլի կգրենք, արմը սկրիլ ես, արմը սկրիլ ես,
Kanal YouTube'a girelim. Yap, nail ver videoları bu. Sakin ve sarkastan edit kanal kitlem. Gayka, şatama eksan turuna. Gayko. Hangi röpeya? Artan hangi röpeya burnu karım ben. Yüzer kalka. Yegül seriyanı bir yes. Dans yarına kutuna. Yes payız ara gara gemanı var. Hastasın. İnç. Neyse, ես արդեն Ստեփանը արել եմ։ Այո, պրես որ հանեցի, ես անեի կարող եք ես միամիտ անել։ Իսկ կարի գիտես ոնց անենք ես քունը, սենյակներով առանձին-առանձին։ Ես դու կարավատ կսարքես, կարավատներ, դարակներ։ Մեկ էլ ես մենք մյուս իրան թե հացնենք անենք մի հատ սիրուն տուն, այդ բայց Կարենը պետունը անի ես իրան ձևը կասեմ, այդ ես այդ քարից չունեմ ես կարենը Դե ինչ մենք վերադարձանք, եվ ես մեկ անգամ կներեք, եվ ես արդեն այդ ժամանակում հնայցի, ես տան, ես հատված արդցի, ես կաղան է տաք չքիրը լինի մեկի համար, եվ ես ալեց ռանք եմ արդեն անում, Ես պաուզա կանեմ, միջև ես ես մասը անեմ, անետաքրքիր կլինի։ Ձեր ես մասը ուստեղ ապակի եւ ստեղ քարեր, եւ մենք եսի կանեմ, որ ես կմիացնեմ եւ էլի վիդեոն, որ անետաքրքիր չլինի։ Դե ինչ մենք վերադարձանք, ես սրանք արեցի, բայց չասեցի շրադնեմ, կարեն արդեն։ Գնում եմ ես դեիք դնեմ Պոլը։ Ճոճոնակ Կկարա սարքի հաջարդը դնենք Կկանոք եմ կարնշուշեմ Ավոզրը կտաս Դե ինչ ես պտի պարկետը դնեմ կարնշուշեմ Պարկետ, պարկետ ուշուշեմ Ավոզա տա միջև կարեն, թե սենց մնամ Պարկետ մնամ, ավոզա տա միջև Ավոզեն տարի միջև Պարկետ ուշուշեն դնենք Եվ դրանց հետո ես կմիացնեմ Դե ինչ մենք վերադարձանք, մենք արդեն ասրեցինք ես ժամանակի մեջ տեղավորվելով արեցինք ես քան բան, բան, ամենատ ունիք ես արեցինք Դեվը ծուստում անցանք արել Ստե արել ենք ապակիներ ենք դրել, ստե կարն իրա քարերով արդրել Ստե ապակի դեստյանը հեշնա, ստե կարեն է դնում արդեն ումա սարքի կարավատի նման բան Ստե մենք առանք ես քան վեշ Ելիպտի շատ լարն է, կարն առավ երկոտ կարավատ, ես այլ լիկ ծալիս է ինքը, բայանց մնաց տը վերևը դնենք, ետե կաղղով վիդյո միաս չած դնենք, ոտև անետանքրիր արդեն կլնի ձեր համար, եվ եք ստեղ միացնենց դնում ենք, ու վրիտ արդեն կրիշ ու տան ներսնենք, սիրունացնու Ես մաս արդեն ամերը պրծնումը, մնաց մի նոպը վիդյոին։ Բան։ Ակի։ Բան։ Ես եսի անում ենք ու ես կաղղը մի եսենյակ անել։ Եսենյակ իմ աս անել ու մենք պրծնենք։ Կարդ։ Ինչ։ Կանդավը պետք չտա։ Ատե ինչ ես անում Այ մետ չտնակ կտնել Ատե չէ դետ ինչ Որտեղ Ասի կարեն Դե ինչ ես կանով մենք արդեն պրստում ենք ես որվա վիդյոն Ես կան բան սարքեցինք մի վիդյոյի ժամանակ Արնեցինք
Mi, mennyi kell szóba, ha ma lesz kanna egy